Ստին ոչ մի 5 թերապ մեղադրակա որովհետեւ երկին մեղադրեին այդ մասին բոլորը գիտեն բոլորը բացահայտ ընդཐུབ միջև արտասահմանյան բոլոր երկրներում Գևորգի անունը շոշափվում է որպես անմեղ դատա նվճարը բացարձակ սխալ էր քաղաքական հետապնդում է դա կարող է բացարձակ քաղաքական հետապնդում է չգիտես ինչի իշխանությունները այդ աստիճանի վախի մեջ են որ նախ առաջ հերթին որ ունեն այս քան քաղաքանդարտյալներ եւ անմեղ քան քաղաքանդարտյալներ ունեն որ դատական վճռով ոչ մի հիմք չունեցի Ձեր որդին փաստորեն դեռ 2016-ի հունվարից է անազատության մեջ տոնածառի գործով եւ հիմա եւս 3.5 տարի պիտի օգտվի դատելով այս հրապարակման հետ։ Սա հետևողական հետանձամբ իր նկատմամբ որ վերաբերվում է։ Չէի կարծում, ինչ որ մտածում եմ, որ իշխանության ինչ որ մի թեթև արդարացում, իրենց մեղքը թեթևացնելու համար ինչ որ մի բան, թե չէ նա ոչ թե 3 տարի 6 ամիս ընդհանրապես չպետք է ճաղերի հետ այդպես։ Նկատի ունեք, որ հաստատեցին Այո, հաշվարկել են տոնածառի գործը։ Ժիրել, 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 ժիրել։